սիրելի հայրենակիցներ, դիշերը արդեն ժամը 2:00-ից եւ մենք իմ գործընկերներ Գեղամ Մանուկյանի եւ Արտիստի Գևորքյանի հետ գտնվում ենք Զվարթնոց օդանավակայանում եւ այստեղ գտնվելու մեր պատճառն այն է, որ այսօր էլ ահազանգ ենք ստացել, որ մեր հերթական հայրենակիցը չի կարողանում մուտք գործել հայրենիք Հայաստանի Հանրապետություն։ Այս անգամ էլ Արինի Մարկոսյանի մասին է խոսքը, ով ԱՄՆ քաղաքացի է եւ Հայաստան է ժամանել Լիբանանից։ Նա շուրջ 12 ժամ է արդեն գտնվում է Զվարթնոց օդանավակայանում եւ նրան որևէ պատճառաբանություն, որևէ հիմնավորում չի ներկայացվել, թե ինչու 12 ժամից ավել է ինքը չի կարողանում մուտք գործել հայրենիք եւ խոչընդոտվում է նրա մուտքը երկիր։ Արենին այս պահին գտնվում է Զվարթնոց օդանավակայանում, պատրաստվում է գիշերել այստեղ, այն հուսով, որ գոնե առավոտյան որևէ հստակություն իրավիճակում կմտցվի եւ ինքը կկարողանա իմանալ, թե ինչ պետք է անի։ Մենք միայն պիտի փաստենք, որ եւ Արենի եւ մեր բոլոր ջանքերը լրացուցիչ տեղեկատվություն ստանալու, որևէ հիմնավորում ստանալու ապարդյուն են անցել, ինչպես նախորդ բոլոր դեպքերում, եւ որևէ մոտաբար հիմնավորում այս աբսուրդային իրավիճակին ապեն բոլոր դեպքն է չի ներկայացվում պարզապես։ Սա պիտի հիշեցնեմ, որ վերջին ամսվա ընթացքում արդեն երկրորդ, իսկ վերջին տարվա ընթացքում որերորդ, արդեն շուտ մեկ տասնյակի մոտեցող դեպքն է, երբ խոչընդոտվում է ապօրինի առանց որևէ հիմնավորման, խոչընդոտվում է ազգությամբ հայերի մուտքը Հայաստանի Հանրապետություն։ Մենք արդեն ցավով պիտի փաստենք եւ արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության դռները փակվում են հայերի համար եւ լայն բացվում ցնամիների առջև։